Հայաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն նախարարների կաբինետի անդամների հետ միասին ուսումնասիրել է Փոթիի թիավարության նորաբաց բազան։ Կառավարության ղեկավարը ծանոթացել է բազայի ենթակառուցվածքին, հանդիպել մարզիկներին և մասնակցել ցուցադրական մրցույթին։ Իրակլի Կոբախիձեն նշել է, որ սպորտի զարգացման առավելագույն խթանումը Վրաստանի կառավարության առաջնահերթությունն է։ Թիավարության բազան շատ կարևոր օբյեկտ է, որը կնպաստի սպորտի այս տեսակի հետագա զարգացմանը։ Մենք վերջին տարիներին բավականին մեծ հաջողություններ են գրանցել այս ոլորտում։ Միջազգային չափանիշներին համապատասխան թիավարության բազա ներառում է մարզական, մարզիկների բնակության և վարչական տարածքներ սպորտային ենթակառուցվածքների համար։ Նախագծի բյուջեն կազմում է 6 միլիոն 628 հազար 698 լարի։